Ադրբեջանը հողին է հավասարեցնում հայրենական պատերազմի հուշակոթողները։ Այսօր մայիսի 9-ն է, Մեծ հաղթանակի 80-ամյա տարեդարձը։ Հայրենական մեծ պատերազմին մասնակից հետխորհրդային բոլոր երկրներում մինչ օրս պահպանվում է հաղթանակ կերտած մարտիկների հիշատակը հավերժացնող հուշահամալիրները։ Այն խնամքով պահպանվում էր նաև Արցախում։ Մենք այլևս չենք զարմանում Ադրբեջանի սանձարձակության, միաժամանակ Ռուսաստանի լռության վրա։ Ադրբեջանը հայկական մշակութային ժառանգության ոչնչացմանը զուգահեռ հողին է հավասարեցնում նաև հայրենական պատերազմի հուշակոթողները։ Փաստեր արդեն ունենք Շուշիից, Բերձորից, օրերս հայտնի դարձավ, որ ամբողջությամբ ոչնչացվել է Վանք գյուղի հուշարձանը, որի կողքին նաև արցախյան պայքարում նահատակված վանքեցիների հուշապատն էր ու խաչքարը։ Այս իրադարձությունների ֆոնին Ռուսաստանի հոգևոր առաջնորդը պարգևի է արժանացրել Ադրբեջանի առաջին տիկին, նախագահի տեղակալ Մեհրիբան Ալիևային։ Հետևաբար, ինչ իմաստ ունի հաղթանակի տոնը այդքան մեծ շուքով նշելը, երբ դա ամեն կերպ արժեզրկվում է։ MediaHub-ի հետ զրույցում ասում է Արցախի պատմական միջավայրի պահպանության պետական ծառայություն ՊՈԱԿ-ի նախկին տնօրենը։